Переводы в Армению в один миг. В приложении «Фора Банка». Просто по номеру телефона. До миллиона рублей. «Фора Банк». Ваш банк выгодных переводов в Армению. Տնտեսությունը իհարկե շատ կարևոր է, որովհետև Հայաստանի աշխարհագրական դիրքը մեզ ստիպում է այդ հարցում շատ նրբանկատ լինել։ Մի լարսի վրա հիմնված պետությունը չի կարող բան չունենալ, դատանումներ չունենալ։ Տեսակ, մի տարվա գոնե ցուցանիշը ցույց է տալիս, չէ, երբ ուզում են ճնշումներ գործադրել, լարսով դա շատ շուտ և արագ ստացվում է։ Դա իր հերթ է, բայց կա նաև ռազմաքաղաքական ասպեկտը, ոչ պակաս կարևոր կամ ավելի կարևոր։ Վերջին հայտարարությունը դա, երբ հապկա արեց, ես հա կարդում էի, ուզում էի հասկանալ այս հայտարարության մեջ հուշող բան կա, թե ոչ, հապկը ինչ-որ մեղքը գիտակցելու հայտարարություն է արել, ուզում է սրպագրել, բաց թողած իր, թե հակառակը, շանտաժի նոտակա այդտեղ, որ և չկարողացա կողմնորոշել, որովհետև ասում է Հայաստանի և Ադրբեջանի սահմանը մենք չգիտենք որտեղ է, չէ՞։ Այո։ Եվ հասկացա, որ չի էլ ուզում ասել դա սահմանը որտեղ է։ Այո, դա։ Ինչպես վարվել այս տնջուկի հետ, հա՞։ Դե պետք է հասկանանք ինչու չի ասում դա, որովհետև երբ որ ինքը հայտարարի, որ այդ սահմանը, երբեք չերել ասի, ես եկել եմ այդ համոզման, թե ինչ բա իրավիճակում էլ մենք գտնվեինք, հապկը չի ասել։ Միանշանակ Հայաստանի, նայեք, Ռուսաստանի ազդեցությունը տարածաշրջանում պահելու համար կար մի քանի գործոն, բայց ռազմական ներկայությունը ապահովելու համար կար Արցախի հարց, որը երբեք թույլ չէր տա, որպեսզի Հայաստանը եւ Ադրբեջանը ստեղծեն այնպիսի հարաբերություններ, որ կարողանան ինքնաբավ պետությունը վրաստանել մեր հետ, որ կարողանանք տարածաշրջանում ինքնաբավ պետություններ ձևավորենք։ Դա լիովին կհակասեր այն տրամաբանությանը, որը գաղութատերերը օգտագործում են, այդ գաղութները դա սովետական միությունից եկած ինչ են, մեթոդիչկա է, հա, այսպես ասած։ Եվ հետևաբար, եթե այդ խնդիրը լուծվեր, դա ուղիղ սպառնալիք կլիներ Ռուսաստանի ներկայության այստեղ։ Բայց հիմա առաջացել է մի իրավիճակ, երբ Արցախի խնդիրը, որպես այդպիսին, գոնե այն բովանդակությամբ, որ կար, այնտեղ ապրող մարդկանց անվտանգություն ապահովելու համար, հա, չկա այդպես խնդիր։ Եվ հարց առաջանում, այդ դեպքում ում է պետք Ռուսաստանը այս տարածաշրջանում։ Եթե չկա կոնֆլիկտ, չկա խաղաղապահների կամ հաշտարարի կարիք, հետևաբար կոնֆլիկտ պետք է ստեղծել Ռուսաստանի տեսակետից, և այդ կոնֆլիկտը շատ պարզ կարա լինի Հայաստան և Ադրբեջանը, այլ կոնֆլիկտ դժվար հրահրել, օրինակ Վրաստանում դժվար հրահրել հայերի հետ, Վրաստանում ադրբեջանցիների և վրացիների մեջ անտրամաբանական կլինի, դրանից Հայաստանը միայն շահած դուրս կգա, որտեվ Ադրբեջանը կթուլանա, համեմատաբար ու ճնշումները Հայաստանի վրա Ադրբեջանի միջոցով դժվար կլինի ամեն։ Թուրքիան ուղիղ խաղի մեջ Հայաստանի հետ չի մտնի, իրենք գերադասում են Ադրբեջանի հետ, Ադրբեջանի միջոցով խոսել մեր հետ, հա։ Ինչ է ստացվում, ստացվում է, որ կամ Ռուսաստանը կկարողանա պարտադրել Ադրբեջանին գնալ կոնֆլիկտի, իսկ դա գնալու համար պետք է, որ սահմանները չճանաչվեն, տարածքային ամբողջականության հարց չլինի, այլ զուտ սահմանազատման վեճ կամ դրանման մի բան, իսկ եթե ոչ, 25 թվականին ստիպված պետք է լինի Ադրբեջանի կամ Լեռնային Ղարաբաղից հանել իր այսպես կոչված խաղաղապահներին, և դրան կհետևի մի գուցե նաև այն, որ Հայաստանի տարածքից կամ միջև հետ կամ դրանից հետո իր զորքը աստիճանաբար կհանի, որովհետև եթե չկա կոնֆլիկտ, չկա ուղիղ սպառնալիք, ինչպես իրենք են պնդում Թուրքիայի կողմից և Ադրբեջանի կողմից, իսկ դրանք կարող են զսպվել արևմուտքի ջանքերի միջոցով, այդ դեպքում Ռուսաստանը ուղղակի ոչ մի շանս չի ունենում այստեղ շարունակելու իր ներկայությունը պահել։ Արևմուտքը տեղին հիշեցիք, որովհետև այդ
երկորից այդ հանդիպումը տեղի է ունենալու եւ այդ հանդիպման նկատմամբ կա ինչ որ հատուկ ուշադրություն ընդունում եւ Մոսկվայից եւ Բաքվից քիչ առաջ էլ կայացել է Բլինքեն Ալիև հեռախոսազրույցը հայտնի է որ Բլինքենը ասել է որ դա ձեզ այդ հանդիպումը ձեր դեմ չի չնայած Բաքուն մինչ այս պա ասում էր որ դա երկակի ստանդարտի կիրառում է Ադրբեջանի նկատմամբ իսկ քիչ առաջ մեր մոսկովյան էքսպերտը ասում էր որ ձեզ արևմտյան արևմուտքի հետ միացյալ նահանգների Ֆրանսիայի հետ հարաբերությունների սերտացումից սպասում է խորը հիասթափություն հա դե տրամաբանական է որ այդպես պետք է ասեն այսինքն դե ինչ է նշանակում եթե մենք Ռուսաստանից ինչ որ հիասթափություն ունեցել ենք այսինքն Ռուսաստանը չի կատարել իր պարտավորությունները եւ մենք արդարացիորեն հիաստապություն։ Հա, դա էլ է նշվում։ Նման հիաստապություններ կունենակ Ֆրանսիա։ Ահա, դե լավ։ Ինչ է ստացվում, դե ուրեմն համակերպվել այդ մատաղի ուլի առաքելության հետ, հա, նստել սպասել թե Ռուսաստանն ու Ադրբեջանը երբ Հայաստանը իրար մեջ կբաժանեն կամ Հայաստանի հաշվին առևտուր կանեն արևմուտքի հետ։ Ես կարծում եմ մենք այլ ընտրանք չունենք, քան մեր համար այս տարածքում անվտանգ, արժանապատիվ կյանքով ապրելու հնարավորություն ստեղծելը։ Դա հնարավոր է այսօր արևմուտքի հետ, վաղը գուցե Իրանի եւ արևմուտքի հետ, մյուս օրը Թուրքիայի արևմուտքի Իրանի հետ, այն մյուս օրը Չինաստան, Հնդկաստանն էլ կարան դրան միանան, այսինքն մեր խնդիրը այսօր ազատվելն է ռուսական ազդեցություն, ոչ թե ազդեցությունից, այլ ես կողմնակից չեմ նրան, որ մենք Ռուսաստանի հետ որևէ հարաբերություն պետք է չունենանք, հա? Չի, այսինքն դրա մասին խոսք չկա։ Կարելի անգամ ավելի խոր հարաբերություն։ Այո, բայց արժանապատիվ հարաբերություններ եւ մեր ու իրենց շահերից բխող հարաբերություններ, ոչ թե միայն իրենց շահերից բխող հարաբերություններ։ Դրա համար ես կարծում եմ այո, կարող են լինել ոգևորություններ, կարող են լինել հիասթափություններ, կարող են էլի ոգևորություններ կյանք, հա, ամեն ինչ է լինում, բայց ոչ մի բան չանել, ասել, որ դե հիասթափություն է լինելու եւ դուք կտեսնեք, որ 5 տարի հետո նորից հետ կգա եւ այլ, ընդ որ միամտություն է, մանիպուլյացիա է։ Այսօր մի մասնավոր բան է տեղի ունեցել, մեր զրույցից մի քիչ ավելի հեռու գտնվող, դա Արցախից եկած անուն ազգանունը որ հիշեմ, հա Սարգիս Գալստյան, եթե ճանոթ ես ինֆորմացիային այդ որ մեր ազգային անվտանգության ծառայությունը Գորիսում ձերբակալել է, մեղադրանքն էլ արդեն հայտնի է լրտեսության մեջ, դա այն անձնավորությունն է, ով չլքեց Արցախը։ Հա, այդ անձնավորության մասին լսել եմ, որ հիմա Հայաստանում է, չեմ լսել, չեմ լսել։ Եկել է Հայաստան եւ ձերբակալել են։ Ին դասպեն ինչ որ Ադրբեջան Ստեփանակերտի կարետ ինչ որ բայց հետո Ադրբեջանը հերքեց այդ լուրը անորոշ է անհասկանալի չէ դե կյանքա ճակատագիր մի տարբերակն այն է որ Ադրբեջանին այլևս պետք չի եկել այդ անձնավորությունը եւ նա ստիպված է եկել Հայաստան մյուս տարբերակը որ Դե եթե Ադրբեջանը չուզենար, որ այդ մարդը հայտնվի Հայաստանում, վստահաբար այդ մարդը կհայտնվեր օրինակ Ռուսաստանում կամ Եվրոպայում, քաղաքական ապաստան կխնդրեր, կասեր կամ մի այլ բան։ Ակնհայտ է, որ դա Ադրբեջանի կողմից հերթական սադրանքը սա հերթական ցույց տալու համար որ իմանալով որ կձերբակալեն այդ այո ցույց տալու համար որ մենք այստեղ չենք պահում այդ մարդուն ինքը գերի չի եւ նաեւ Հայաստանին կամ Հայաստանի իշխանություններին անհարմար դրության մեջ գցելու համար որ տեսեք մարդը մնացել էր այստեղ ինքը քաղաքական հետապնդումների եւ այլնի հետապնդվում է, հա։ Սովորական էլի Ադրբեջան։ Այդ շատ լավ են Ադրբեջանում խաղում, հա, եթե դա կարելի է այդպես ասել։ Իրենք շատ բազմավեկտոր քաղաքականություն են վարում։ Շատ տարբեր, շատ գրագետ
պատերազմ են վարում հիբրիդային եւ ինֆորմացիոն դաշտում եւ ես վստահ եմ որ լուրջ ռեսուրսներ են ծախսվում այդ ուղությամբ որի մասին մեր պետությունը գուցե երազել չի կարող գործ փուլում բայց դե ի պատիվ իրենց դա շատ լավ աշխատում է մեր միջավայրում շափած չկա որ մի քանի անգամ ադրբեջանական նարատիվները չշրջանառվեն լրատվականների միջոցով էլ չեմ խոսում ադրբեջանական կողմի խելացի ինֆորմացիոն գրողները ռուսական ու անգլալեզու կայքերի միջոցով ես չգիտեմ ես կուզեի որ մենք էլ ու իհարկե ոչ այն նպատակներով որով որ ինքն է օգտագործում այսինքն այդ նույն ինֆորմացիոն հոսքեր օգտագործում են նաև ներքին լսարանին ճնշելու համար։ Իհարկե։ Հա, բայց մի մեծ էական տարբերություն կա Բաքվում այդ ինֆորմացիոն ամբողջ իրականությունը մի կենտրոնի, մի վահանակի տակ է գտնվում։ Հայաստանը չունի այդ շքեղություն։ Չէ, ես դա շքեղություն չի համարի, ես կարծում եմ բազմակարծությունը ամենակարևոր զինքն է, որ մենք ունենք։ Իհարկե, բայց մեր դեմ է աշխատում այս հարցը։ Ցավոք սրտի, հա։